Ասպարես կետեմը գրում է, 19 ամյա Միսակ Խաչատրյանը ընդամենը 8 ամսվազին ծառայող էր, երբ սկսվեց Արցախյան 44-օրյա պատերազմը։ Ընտանիքը ոչ մի կերպ չի համակերպվում կյանքին սիրահար, կյան սուրախ որդու կորստի հետ։ Մայրը Լուսինե Խաչատրյանն անգին է հիշում, թե վերջին հեռախոսազրույցի ժամանակ ինչ է ասել որդին իրեն։ Նա օրը, ժամը, րոպեն ևս անգիր մտապահում է։ Հոկտեմբերի 9-ին էր, ժամը 12:26 րոպե, զանգեց, ասաց, «Մամ ջան, մի անհանգստացի, կապ բռնեմ, կզանգեմ»։ Վերջին հեռախոսազրույցից հետո Խաչատրյաններն անընդմեջ փնտրում էին Միսակին, նրա զինակից ընկերներին որդուց տեղեկություն ստանալու համար։ Միսակ Խաչատրյանը 2020 թվականի հոկտեմբերի 10-ից մինչև 2021 թվականի փետրվարի վերջ համարվում էր անհետ կորած։ Մայրը հիշում է, որ հրամանատարական անձնակազմն իրենց ոչ մի հստակ տեղեկատվություն չի փոխանցել։ Մոր եղբայրը մեկնել է Արցախ մասնակցելու որոնողական աշխատանքներին։ Ընտանիքը կարծել է, թե Միսակն ու զինակիցները գերեվարվել են։ Ռազմական գործողությունների ավարտից 3-4 ամիս անց փետրվարի 26-ին Խաչատրյաններին տեղեկացնում են, որ ԴՆԹ փորձաքննության արդյունքում հայտնաբերվել է Միսակի մարմինը։ «Ես մինչև հիմա էլ սպասում եմ, ու ընդհանրապես բոլորս մինչև հիմա սպասում ենք, որ չենք տեսել այդ ամենը, չենք էլ պատկերացնում»։ Երկար ժամանակ մեզ ասում են, հնարավոր է գերիեն, հնարավոր է անտառներում լինել»։ Ասում է Մայն ու պատմում հոկտեմբերի 10-ին որդուն և 11 զինակից ընկերներին ուղարկել են մարտական գործողություններ կատարելու։ Նրանք եղել են հակատանկային գումարտակում։ Գումարտակի մեքենան հայտնաբերել են 2020 թվականի դեկտեմբերի 8-ին։ Մինչ օրս 12 ընկերներից 2-ը անհետ կորած են։ Նրա գործերում գրված է, հետախուզա դիվերսիոն խմբի կողմից ընկել են շրջափակման մեջ ու խոցվել։ Որդուն Մաֆան հանգամանքը նշելիս ասում է Մայն ու ավելացնում. «Որդուն անդադար սպասելու է, ես միշտ էլ կսպասեմ նրան»։ Միսակ Խաչատրյանը տանկ կրտսերն էր, ընտանիքի միակ որդին, իրենց ավագ երկու քույրերի միակ եղբայրը։ 1-ից 5-րդ դասարանները սովորել է Գյումրու թիվ 43 դպրոցում, ապա թիվ 38-ում ստացել կարմիր վկայական ու ընդունվել Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Գյումրու մասնաճյուղի ավագ դպրոց, որն ավարտելուց անմիջապես հետո ընդունվել էր նույն բուհի տեղեկատվական տեխնոլոգիա բաժինը։ Բուհական կրթությունը կիսաթողնելով 2020 թվականի հունվարի 7-ին զորակոչվել է հայկական բանակ, ծառայել է Արցախում, Արալեռում։ Նա հաճույքով էր ծառայում, արդեն հասցրել էր սիրվել հրամանատարների կողմից, միշտ գոհեր, երբևիցե չի դժգոհել։ Միսակը շատ հայրենասեր էր, չափից շատ, ասում է Մայրա։ Պատերազմի օրերին մի քանի վայրկյանով կապ է հաստատել ընտանիքի հետ, հույս տվել և խնդրել չզանգահարել։ «Ոչ մի անուն, ոչ մի տեղեկություն չի փոխանցել, զանգում էր, ասում, նորմալ է, մամ ջան, մի վախեցի, ամեն ինչ լավ է, ամեն ինչ նորմալ է»։ 2 օր չզանգեց, հետո իմացանք, որ այդ օրերին եղել է դիվերսիոն շրջափակման մեջ։ Մոր համար չափազանց դժվար է վերհիշել որդու երազանքները, դրանք թվարկել, առանձնացնել, այնքան կեսախին դեր, այնքան շնորհակալ, շատ երազանքներ ուներ, կյանքով լեցուն էր, բարի, ընկերասեր, նա շատ աշխուժ էր, քույրերը այդպիսին չեն։ Միսակը նաև Թումո կենտրոնի ակտիվ սաներից էր, մայրը հիշում է, երբ կենտրոնից աշխատանքի առաջարկություն արեցին, Միսակն արդեն զորակոչվել էր բանակ։ Միսակ Խաչատրյանը զորացրվել էր 2022 թվականի հունվարի 7-ին։ Մայրը խոստովանում է, որդուն միշտ սպասելու է։